ինչ ամանոր է, շատ շուտով ամանոր է, կարծում այս օրերին շատ են նաև ամանորյա ներկայացումները և շատ լավ է, որ երեխաների հետ միասին գնում եք, հաճախում եք թատրոն, շատ են նաև մշակութային այլ իրադարձություններ, որոնք բաց թողնել պարզապես չի կարելի, օրինակ այսօր դեկտեմբերի 26-ին երեկոյան ժամը 7-ին Նարեկացի արվեստի միությունում տեղի կունենա Ֆրունզիկ Մկրտչյանին նվիրված Էն ուրիշ Ֆրունզիկը խորագրով վավերագրական ֆիլմի ցուցադրությունը։ Ավելի մանրամասն, ես վստահ եմ, որ այս թեման շատերի հետաքրքրեց, կզրուցենք արդեն մեր հյուրի հետ, ով մեր տաղավարում է, իսկ մեր տաղավարում է Շշանիկ Սահակյանը, վավերագրական ֆիլմի համահեղինակ։ Բարի լույս։ Դարի լույս։ Իմ կարծիքով մենք բոլորս հատկապես, հա, Մհեր Մկրտչյանի մասին կամ ինչպես խորագիրներ, հա, Ֆրունզիկ, այսպես ասենք, Ֆրունզիկին կարծես թե ճանաչում ենք ամբողջովին, չկա բան, որ նրա մասին մենք չիմանանք կամ չկա այդ տեսակ ֆիլմ, սկսած Հնդկաստանից, վերջացրած, չգիտեմ, Հայաստանի ֆիլմերում իր նկարահանված, չկա ինչ-որ մի ուղղություն, որ չճանաչենք, բայց արի ու պես, որ նա մեզ թվում է, ընդամենը մեզ թվում է։ Սկսենք ենտեղից, թե ում ներ գաղափարը և ինչ կա, որ մենք չգիտենք։ Այդ գաղափարը ինձ վաղուց հանգիստ չէր տալիս, հատկապես երբ տեսնում էի Ֆրունզիկ Մկրտչյանի մասին արված գործեր, վավերագրական ֆիլմեր, հաղորդումներ, որտեղ շեշտադրումը դրվում էր նրա անձնական կյանքի մանրամասների վրա, նրա խմիչքի նկատմամբ ունեցած սիրո վրա, և ցավալին այն է, որ խոսում էին նաև մեր դերասանները, նրա ընտանիքի անդամները, գործընկերները և բոլորը շեշտում էին, այո, նա արբեցող է և այլն, դժբախտ ամուսին, դժբախտ հայր, չկայացած ինչ-որ բաներ էին ասում, գիտեք, ամեն ինչը գուցե և իրականությունից շատ հեռու չէր, հեռու էր միայն այն առումով, որ ոչինչ չէր ասվում նրա բեմական և մարդկային որակների մասին։ Ես միշտ վիրավորվում էի Ֆրունզիկի փոխարեն այդ ֆիլմերը նայելիս և ինչն էր ինձ ցավեցնում հատկապես, որ բոլորը խոսում են իր մասին և ինքը ոչինչ չի ասում։ Եվ մտահղացանք, ես ու պարոն Պապիկյանը, Հովհանես Պապիկյանը, մենք համատեղ ենք արել այս ֆիլմը, բայց մտահղացումը կարելի ասել իմն է, որովհետև մանկուց եմ ես դա երազել, և անկեղծ ասած, երբ ասացի, որ անենք ֆիլմը, ինքը զարմացավ, ինչ պիտի անենք, ախր ամեն ինչ ինքը իր մասին իսկապես ասել է։ Հետո մեր ձեռքի տակ հայտնված նյութերը համոզեցին, իրեն էլ համոզեցին, որ այո, մենք կարող ենք այդ ֆիլմը անել։ Ինչ նյութերի մասին է խոսքը։ Երբ որոշվեց, ընդհանրապես մենք գիրք օրացույցների համահեղինակ ենք, ունեինք շարք, Համոսահյան, ունեինք Վահան Տերյան, Հովհանես Չիրազ և ստացվեց այնպես, որ Ֆրունզիկ Մկրտչյանի 80-ամյակին հանկարծ որոշեցինք, որ մի հատ էլ անում ենք գիրք օրացույց Ֆրունզիկ Մկրտչյան։ Մեր գիրք օրացույցները օրացույցային մաս իհարկե ունեն, բայց հիմնականում գիրք են և շատ բան կա դրա մեջ, բովանդակային իմաստով հետաքրքիր է նաև կարդալ նրանց ստեղծագործությունները, նրանց մասին կարծիքներ, նրանց հարցազրույցներում տված այս կամ այն դիպվածը, երբեմն զավեշտական դեպքեր, զավեշտալի դեպքեր, երբեմն այսպես հակասական նաև թվացող իրադարձություններ, ամեն ինչ կարելի էր դնել, և մենք արեցինք իր կորացույցը։ Դրանից հետո ասեմ հիմա, մեզ գնացինք Ալբերտ Մկրտչյանի մոտ, ասելով, որ ուզում ենք ձեր եղբոր մասին գիրք անել, և նյութեր չունենք ձեռքի տակ, ասաց, որ մի մարդ կա, ով ունի հսկայական արխիվ, տեխնիկական գիտությունների թեկնածու դոցենտ, Հայաստանի Հանրապետության պետական մրցանակի դափնեկիր Խաչիկ Շարոյանը, իր նախաձեռնությամբ շատ վաղուց, երևի արդեն 30-40 տարի մոտավորապես հավաքում և այսպես թվայնացնում և սրբորեն պահում է Ֆրունզիկ Մկրտչյանի ողջ արխիվը։ Նա իհարկե սիրով տրամադրեց մեզ արխիվը և չպատկերացրեց, որ մենք մեծ ծավալի գործ ենք անելու, որոշ նյութեր տվեց, որոնք բավականացրեցին այդ գիրք օրացույցը պատրաստելու համար։ Հետո մենք ավելի հեռուն գնացինք, որոշեցինք գիրք գրել նրա մասին և էլի դիմեցինք Խաչիկ Շարոյանին, ինքը մեզ տվեց ավելի շատ նյութեր և ստացվեց նաև գիրքը։ Հետո տեսանք, որ տեսաձայնագրություններ էլ կան, ուրեմն Ռոբերտ Մաթոսյանը, որը ժամանակի եղել է ֆիլմ թերթի գլխավոր խմբագիրը, Ֆրունզիկ Մկրտչյանի հետ հաճախ ճանապարհ հորդել է մարզերով և հյուրանոցում հաճախ երկուսով են եղել, ինքը ուներ, ասում է, ես մի հարց էի տալիս, միացնում էի միկրոֆոնը և գնում էի գողի, ինքը հարցից հարց էր բխեցնում, պատասխանում էր բոլոր հարցերին, նորից ուրիշ բանի մասին էր ու ամբողջ գիշեր խոսում էինք
այդպես։ Ինքը հասկայական այդ ձայնագրությունները պահպանվել են։ Տեսագրություններ ու ձայնագրություններ ուներ, հասկայական նյութ ուներ։ Եվ նա էլ շատ սիրով մեզ տրամադրեց, շատ շնորհակալ ենք երկուսին։ Եթե այդ օգնությունը չլիներ, մենք դժվար կարողանայինք որևէ լուրջ գործ անել։ Հետո որոշեցինք ուրեմն ֆիլմը անել։ Ֆիլմը ստեղծելիս մեզ համար դրել ենք սկզբունքներ, որոնք չենք խախտել երբևէ։ Առաջինը։ Որոնք են, հա։ Առաջինը։ Ուրեմն, նախ մենք լսեցինք բոլորին, իր հետ աշխատած մարդկանց, իր ժամանակակիցներին, իր եղբորը, հարցեր տվեցինք, պատասխաններ ստացանք։ Դե հասկանալի է, բոլոր ֆիլմերը նայել էինք, ներկայացումներն էինք նայել։ Ուրեմն, մեզ համար ամբողջացրեցինք նրա պատկերը, նրա կերպարը, Ֆրունզիկ Մրքեչյանի կերպարը, բայց որոշեցինք այսպես անել. Ֆիլմում ոչ մի ուրիշ կարծիք չի հնչում։ Ի հակադրություն մյուս ֆիլմերի, որոնք մենք տեսել էինք, որտեղ բոլորը նրա մասին են խոսում, այստեղ ինքն է իր մասին խոսում, ինքը պատմում է։ Եվ ինչն էր դժվարը, նախ այդ տեսագրություններն ու ձայնագրությունները արված էին տարիներ առաջ, աղմուկ կար, հասարակական վայրերում ասեն գնում էր ուսանողների հետ հանդիպման, գնում էր հեռավոր գյուղերը հանդիպման, կողքից խոսում էին, եւ այդ կինոկենտրոնի լաբորատորիայում շատ դժվար էր, մաքրեցինք որոշ չափով, այնտեղ որտեղ հնարավոր էր իր ձայնը պահպանել, պահպանել ենք, թեկուզ ոչ շատ որակյալ ձայնը, այնտեղ որտեղ ինքը ասելիք ունի եւ ձայն ներվադը կամ ես վերցրել եի դա, ասենք տպագիր արխիվից, մենք տվեցինք, որ կարդա Անդրանիկ Հարությունյանը, դերասան, Սունդուկյան թատրոնի դերասան, որը նաեւ Ֆրունզիկ Մկրտչյանի ինքներ շատ մտերիմ էին, իրենք նա սիրով կարդաց։ Կանացի ձայնը մենք հրավիրեցինք տարբեր դերասանուհիներ, տարբեր հաղորդավարուհիներ, ռադիո եւ հեռուստատեսության, շատերը կարդացին, բայց մի տեսակ կարծես համահունչ չէր ստացվում բովանդակությանը։ Հետո որոշվեց, որ ես եմ կարդալու։ Ես զարմացա սկզբում, որովհետեւ ես չեմ պատկերացնում, որ ես կարող էի կարդալ, հաղորդավար երբեք չեմ եղել այդ դերում։ Բայց քանի որ տեքստը նաև մարսել է, ինքը ոնց է ասում, ասում է, մինչև դերը չդառնա քո բերանի խոսքը, դու չպետք է շտապես խաղալ։ Հիմա նույն կերպ այդ տեքստը դարձել էր իմ բերանի խոսքը, ես դա այնքան մարսել էի, այնքան ինձ իմեյության մեջ ներծծված էր ամբողջը, որ ես համարձակվեցի կարդալ, եւ թե ինչ է ստացվել, իհարկե հանդիսատեսը կդիտի։ Ինչքան է տևողությունը։ Ֆիլմի տևողությունը 47 րոպե է։ Առաջին սկզբունքը դա էր, որ մենք ոչ մեկի կարծիքը հաշվի չենք առել։ Երկրորդ սկզբունքը, մենք շրջանցել ենք նրա անձնական կյանքի մանրամասները, որովհետև մենք համարում ենք, որ բարոյական չէ մարդուց հետո շոու սարքել իր անձնական կյանքը։ Դա միշտ իրեն ցավեցրել է։ Դերասաններից որևէ մեկը, որ հարցնում էր, ինչ կատանը, ոնց են, ինքը շատ տխրում էր եւ այսպես հումորով փորձում էր շրջանցել թեման, ուրիշ թեմա բացել, եւ այսինքն հասկանալի է, որ դա իր համար ցավ էր, ինչ իմաստ ունի իրենից հետո այդ ցավը այդպես անընդհատ ասել, հոսել։ Հակապես, երբ որ նա խոսափում էր, այդ մասին ընդհանրապես ոչինչ չկա մեր ֆիլմում, մենք նրան ներկայացրել ենք պայծառ, ուրախ, եւ ինքը ասում էր, թերություն է, եթե դերասանը միայն տրագիկ է կամ միայն կոմիկ է, երկու կողմն էլ պետք է լինի, ախր մարդն էլ եւ ուրախ ունի, ուրախություն ունի եւ թախիծ ունի, եւ ինքը այդպես էր ներկայացնում էր, մենք համոզվեցինք այդ հին օրերի երկի մեջ, թե ինչպեսի ինքը ողբերգական դեր խաղաց, ամբողջ սովետական միությունը բոլորը ծյուրի մացաբար նրան կատաղերգու էին համարում, բայց նա շատ լուրջ դերասան էր։ Մենք կարդացինք եւ հասկացանք այդ ամբողջ արխիվը ուսումնասիրելուց հետո, որ ինքը շատ լուրջ ասելիք ունեցող դերասան է, մեծ հայրենասեր, եւ կատակերգու եւ ողբերգակ, որ ինքը իմպրովիզացիայի մեծագույն վարպետ է։ Ինքը իր հարցազրույցներից մեկում ասում է, ինչու թատերական ինստիտուտը չունի այդ առարկան, չկա այնտեղ իմպրովիզացիա, եւ զարմանում է, եւ մի բանի վրա էլ է շատ զարմանում։ Այսօր չկա թատերականը, չեմ կարող ասել, բայց հավանաբար չկա, հավանաբար չկա։ Եվ մի բան էլ էր ասում, ասում էր, դպրոցում ինչու չեն անցնում պրոֆեսիա առարկան։ Չէ, որ երեխան չի պատկերացնում, թե բուհ գնալով հետո ինչ աշխատանք պիտի կատարի։ Եվ ինքը այդտեղ մեջ բերում, ասում է, իմ բախտը բերեց, ասում է, ես փոքրուց շփվեցի դերասանների հետ եւ տեսա, որ դա ինձ դուր է գալիս։ Բայց ասում է, կարող էի ուրիշ տեղ լինել եւ չտեսնել այդ աշխարհը, չմտնել, չհասկանալ, որ դա է իմը։ Մի խոսքով, եւ ստացվեց այնպես, որ մենք սկզբում պատրաստեցինք 19 րոպեանոց կարճամեր տարաշ տարբերակը իր ծննդյան 80-ամյակին 2010 թվականին, եւ 2012-ին այդ ֆիլմը մասնակցեց Web TV online մրցանակաբաշխությանը, եւ շահեց
Հրախուսական մրցանակ։ Հետո մեր ընկերները, մեր ծանոթները, ովքեր տեսան ֆիլմը, լսեցին, որ անում ենք այդ գործը, բերեցին մեզ շատ նյութեր, իրենց ձեռքի տակ եղած։ Դե Ֆրունզիկը այնքան շատ մարդկանց մոտ էր հյուր գնում, զրուցում էր, շատերը պահել էին այդ տեսանյութերը։ Եվ մեզ տրամադրեցին, ամեն անգամ ստանալիս մենք գնում էինք նորից, վերամոնտաժում էինք ու ֆիլմը մեծացավ և դարձավ 47 րոպե ու այսօր երեկոյան Նարեկացի արվեստի միությունում տեղի ունենա ցուցադրությունը, այնպես որ բաց չթողնեք հնարավորության դեպքում անպայման գնացեք և դիտեք այն ուրիշ Ֆրունզիկը, բացառիկ ձայնագրություններ, տեսագրություններ, հարցազրույցներից հատվածներ։ Շնորհակալ ենք, որ օրը սկսեցիք մեզ հետ, բաց չենք թողնի, անպայման կգանք և այս պահին շարժվում ենք առաջ։ Այո, շնորհակալություն, շարժվենք մենք էլ առաջ։